թվարկեմ, թե ինչ ծրագրեր ենք ֆինանսավորում։ Արարատի մարզի Մասիս խոշորացված համայնքում Մասիս, Արգավանդ, Դարակերտ, Դարբնիկ, Հայանիստ, Մարմարաշեն, Նոր Խարբեր, Ջրահովիտ բնակավայրերի փողոցների նորոգում ասֆալտապատմամբ, ընդհանուր առմամբ 9.6 կիլոմետր 53,000 քառակուսի մետր մակերեսով աշխատանքների 95%-ը արված է։ Արմավիրի մարզի Մեծամոր համայնքի Արևիկ բնակավայրի խմելու ջրամատակարարման ցանցի կառուցում ավարտված են աշխատանքները, կառուցվել է 17.4 կիլոմետր երկարությամբ ջրամատակարարման ցանց, ընդհանուրը 500 տնտեսությունների համար։ Կոտայքի մարզի Ծաղկաձոր համայնքի Կեչառեցու փողոցում կոյուղու եւ ջրահեռացման համակարգի կառուցում եւ Սարալանջի փողոցում կոյուղու կառուցում։ Աշխատանքները ավարտված են, 120 տնտեսության համար է կառուցված համակարգը։ Կոտայքի մարզի Ակունք բնակավայրի կոյուղու ցանցի կառուցում։ Կատարված է աշխատանքների առաջին փուլը, իրականացված է 7.7 կիլոմետր ջրահեռացման համակարգի կառուցում եւ տեղադրված են 200 դիտահորեր, 280 տնտեսություն հանդիսանում են ծրագրի շահառու։ Նայերի համայնքի Քասաղ բնակավայրի ճանապարհների ասֆալտապատում։ Ավարտված են աշխատանքները, ասֆալտապատված է 2.1 կիլոմետր ճանապարհ։ Շիրակի մարզի Ախուրյան համայնքի Հացիկ բնակավայրի մանկապարտեզի տարածքում բարեկարգում ջրահեռացման համակարգի տեղադրում։ Աշխատանքները ավարտված են, 14,000 քառակուսի մետր մակերեսով տարածք է բարեկարգվել։ Մանկապարտեզի սաների թիվը 60 երեխա։ Արթիկ համայնքի Սարալանջ, Նահապետավան, Սարատակ բնակավայրերի ներհամայնքային ճանապարհների տուֆ քարով սալարկում։ Աշխատանքները ավարտված են, սալարկվել է 1.8 կիլոմետր երկարությամբ 7297 քառակուսի մետր մակերեսով ճանապարհ։ Արթիկ համայնքի Սարատակ եւ Պենզաշեն բնակավայրերի ճանապարհների ասֆալտապատում։ Սյունիքի մարզ, Կապան համայնքի Ներքին Խոտանան բնակավայրում վարչական շենքի կառուցում եւ տարածքի բարեկարգում։ Աշխատանքները ավարտված են, իրականացվել է 90.7 քառակուսի մետր վարչական շենքի կառուցում եւ տարածքի բարեկարգում։ Քաջարան համայնքի Քաջարան բնակավայրի Գայ եւ Աբովյան փողոցների բակերի, Գետափյան եւ Խանջյան փողոցների մայթերի հիմնանորոգում եւ բարեկարգում։ Ավարտված են աշխատանքները, հիմնանորոգվել է 3020 մետր մակերեսով բակային հատվածներ 854 քառակուսի մետր տարածքով։ Սիսիան համայնքի Աղիտու եւ Վաղատին բնակավայրերում խմելու ջրագծերի վերանորոգում։ Դժվար է ասել ինչ վիճակ է, որովհետև չի երևում տեղեկանքում։ Կա ձեր մոտ նորմալ գրած։ Դե ուրեմն Արթիկը, Սարատակ եւ Պեմզաշենը կարգավիճակը ասեք եւ Սիսիանի Աղիտու, Վաղատի բնակավայրերի խմելու ջրագծի վերանորոգման կարգավիճակը ասեք։ Սարատակը եւ Պեմզաշենը ավարտված են, հիմնանորոգվել է 1.82 կիլոմետր ճանապարհ, մյուս աշխատանքները կատարված աշխատանքների 90%-ը, ուրեմն կառուցվել է 13.5 կիլոմետր ջրագիծ, օրվա կարգավորիչ ջրամբար 1 հատ եւ 5 հատ ջրահավաք ավազանի կառուցում, այստեղ շահառուների թիվը 1040 է, պարոն վարչապետ։ Շատ լավ։ Վայոց ձորի մարզի Զառիթափ բնակավայրում Վայք համայնքի մանկապարտեզ ՀՈԱԿ-ի առաջին մասնաշենքի հիմնանորոգում։ Ավարտված են աշխատանքները, հիմնանորոգվել են մանկապարտեզի առաջին մասնաշենքի 1418.5 քառակուսի մետր տարածք, սաների թիվը 150։ Տավուշի մարզի Նոյեմբերյան համայնքի կարիքների համար հատուկ բազմաֆունկցիոնալ հորատիչ սարքավորման ձեռքբերում, սարքավորումը ձեռք բերված է։ Նոյեմբերյան համայնքի Բերդավան բնակավայրի փողոցների ասֆալտապատում կատարված է նախագծի 85%-ը, հիմնանորոգվել է 600 մետր երկարությամբ փողոց։ Այս ծրագրերն էինք ֆինանսավորում, հարգելի գործընկերներ։